Դե հիմա մնացած մասը կարդամ ձեզ։ Ոստեղ չի ասում։ Ստեղ չի ասում։ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է հենց այսօր գործող ենթակառուցվածքներով, այսինքն Կոռնիձոր, Գորիս, Եղեգնաձոր, Երասխ, ճանապարհը որ կա, էլի, նեղ ճանապարհը, երթուղով ապահովել Ադրբեջանի արևմտյան շրջանների և Նախիջևանի մեջ ավտոմոբիլային կապը։ Մեր այս առաջարկը նպատակ չունի որևէ կերպ ձգձգել, խափանել, մոռացության մատնել Վաշինգտոնի պայմանավորվածությունները։ Հա, սրա մասին չկար այդտեղ, բայց ես կարդացի ամբողջ զրույցը, չէ՞։ Նիկոլ, կարող է մեկը ասել է, լսի, որ մոռացի տրիպի մասին։ Սա ասել է Եվրոպա, որ Ադրբեջանի ու Թուրքիայի մոտ արդարանա, որ ինքը խաղաղություն է ասում, այն կեղտոտ քահանաները չեն թողում, մեկը կեղտոտ ռուսական ու բելառուսական օլիգարխները չեն թողում։ Բայց քանի որ չեմ կարող թրիպը ապահովեմ, որովհետև Թրամփից թն ա մնացել, էն էլ վաղը մյուս օր կթքեն դուրս, էդ էլ կթքեն։ Նա կլինի այդ ճանապարհով դուք գնաք։ Ես հո չեմ ասում չեմ տալու թրիպը, թրիպից հրաժարվում եմ, չէ, չէ, թողեք ես մի քիչ էլ խաղամ, բայց ոնց որ թե չեմ կարողանում։ Սա ասելու համար ինքը ասել է Եվրոպա, այսինքն ամբողջ Եվրոպային մենք ինչ ունեինք փոխանցելու, որ Փաշինյան Նիկոլը դեմոկրատ է, եկեղեցին, օ, բռնակալ, որ ինքը տարել է հազարավոր մարդկանց սպանել է տվել, որ մեր գիտակցությունը բարձրանար, եւ ով դրան դեմ է, դրանք պատերազմի կուսակցության ներկայացուցիչներն եւ ամենակարևորը հակաքրիստոնյաներ։